Du réquisitoire qui m'a été traduit. Ընդերցելով մեղադրական ճառերը, որոնք որ թարգմանած ես ունեմ բոլոր մանրամասներով, այնպիսի տպավորություն է ստանում, կարծես այս մեկ տարվա քննությունը գոյություն չի ունեցել։ Եվ այնպես որ չեմ հասկանում, թե այդ մեկ տարի ձգված բոլոր դատական նիստերը ինչին են ծառայել, որովհետև մեղադրական ճառը մեկ տարի առաջ ներկայացված մեղադրական ակտի ուղղակի copy-paste-ն է։ Տպավորություն են ստեղծել պարզապես, թե դատաքննություն է տեղի ունենում, թե մեղադրական կողմի վկաներ են հանդես գալիս, պաշտպանական կողմի վկաներ են հանդես գալիս։ Այդպիսին է տպավորությունը, որովհետև ի վերջո մարդուն արդարացնող որևէ հաստարկ որևէ բան որ ներկայացվել է դատարանում հաշվի չի առնվել։ Մենք ունենք մի իրավիճակ, երբ մեղադրանքի կողմը ուղղակի օգտվել է նրանից, որ դատական համակարգը եւ դատավոր պարոն Մկրտչյանը հրաժարվել է արդարացիություն իրականացնելուց։ Վարդան Պետրոսյանին նախաքննության ժամանակ փաստացի զրկել էին ցանկացած պաշտպանության իրավունքից։ Վարդան Պետրոսյանին զրկել էին նախաքննության ժամանակ ծանոթանալու դատավտոտեխնիկական փորձագրություն նշանակելու որոշմանը, թեպետ նման իրավունք նա ուներ, զրկել էին իրեն ցուցմունք տալու, զրկել էին ցանկացած փաստարկ ներկայացնելու։ Իրականությունը այն է, որ Նիվա Մակտիշի ավտոմեքենան բաց է թողել դեպի աջ տանողի ճանապարհը, կայնել է հետընթացը կատարել եւ որպիսի վերադառնալ ճանապարհին տեղի ունեցել վտար։ Ես ասացի, որ փորձակության միջոցով դա միանշանակ հնարավոր է բացահայտել ավտոմեքենաներին անիվների տակ պահպանված կլինեն այն հետքերը, խոսքը վերաբերում է Վարդան Պետրոսյանին պատկանող BMW Մակտիշի ավտոմեքենային, որոնց միջոցով հետքաբան փորձագետները կարող են պարզել կոնկրետ վթարի տեղը։ Ինչպես տեղյակ է, քննիչը պատաբար կամ միտավնավոր չի գծագրել այդ հետքերը, որոնք ցույց են տալիս, որ վթարը տեղի ունեցել միանշանակ դեպքի վայրը տեղի ունեցել բանուկ մասում, այլ ոչ թե կողնակում, ինչպես մեղսագրում է Վարդան Պետրոսյանին քնչական մարմինները։ Դատարանի կողմից չնշանակելով համապատասխան փորձակնություն, իրենք փորձեցին հիմք ընդունել այն, ինչ որ կատարել էր քնիչին, այսինքն ըստ էության դատարանը ոչինչ չարեց օբյեկտիվ ճշմարտությունը բացահայտելու համար, ապօրինի կալանքի տարբայց շուրջ 1 տարի Վարդան Պետրոսյանին քնչական գործողությունները կատարել, դատավարական գործողությունը կատարել, ինքը միտումնավոր խոչընդոտում էր հարցակնությանը, որովհետև երբ որ մենք կանչեցինք փորձագետին հարցակնության, այդտեղ կան լրագրողներ, որ մասնակցել են, ցանկացած իմ հարցը, որով կպարզվեր, թե որտեղ է վթարը տեղի ունեցել, դատավորը հանվանում էր այդ հարցը պատճառաբանության, որ դա լրացուցիչ կամ նոր փորձակնության հիմք է, եւ նախորդ փորձագետները այդ հարցի վերաբերյալ հետազոտություն չեն արել, դրա համար չեն կարող պատասխանել։ Այս հանցագույցն թաքցնելը եւս քրեորեն բաժելի առարկա, եւ եթե պարզվի, որ իրականում իր քննիչի գործողություն կար քրեորեն բաժելի առարկից, դատարանը ամեն գնով ամեն ձև ամեն ինչ արել է, որպեսզի թաքցնի այդ հանցագործությունը, դատարանի գործողության մեջ նույնպես պետք է դիտվի քրեորեն բաժելի առարկ, բայց այն, որ դատարանը միտումնավոր թույլ չի տվել մեզ բացահայտել այդ հանցագործությունը, զրկել է պաշտպանական կողմին ապացույցներ ձեռք բերելու եւ ամեն ինչ արել է, որպեսզի ճշմարտությունը չբացահայտվի, դա փաստվում է իր որոշումներով, որտեղ ինքը գրել է, որ ինքը խորհրդարանական սենյակում կորոշի որտեղ է տեղ ունեցել վթարը։ Ինչ եթե դատախազը 10 տարի ասեր կամ 20 տարի ասեր միջնորդել, էական չէ լինի, կամ 2 տարի, եթե չի որոշում մարդը մեղավորը ամեղ, պատժտեսակը չափ ես դումա դերակատամ չի խամ, մանավանդ որ ավտովթարների գործով դա անզգուշ անցագործություններ են, եւ օրինական ուժի մեջ մտնելուց դատական ակտը անձը բաստիպի կալանքի անցնում եւ ըստ էության ազատվում, ազատության մեջ է կալանքը գրում։